նախատեսում է ստեղծել փակ բաժնետիրական ընկերություն Հայաստանի Հանրապետությունում նոր ատոմային էներգիա բլոկի կառուցման ծրագրի կառավարման նպատակով։ Մենք էներգետիկ ոլորտի մեր ռազմավարության մեջ ունենք, մինչև 40 թվական ռազմավարություն ունենք, որ գործող ատոմակայանի հարթակում, հարակից տարածքում, գործող ատոմակայանի ժամկետի ավարտից հետո այդ փուլում ունենանք նոր առնվազն նույն հզորության նոր էներգիա բլոկ, որը կշարունակի գործող ատոմակայանի նման աշխատել։ Եվ ահա այս գործընթացը կազմակերպելու համար եւ այս գործընթացը ավելի կազմակերպած, ավելի ինստիտուցիոնալ եւ համակարգային իրականացնելու համար առաջարկում ենք ստեղծել այս կազմակերպությունը։ Այս կազմակերպությունը առաջարկում է ստեղծել ատոմային էներգիայի միջազգային գործակալության կողմից առկա ուղեցույցի հիման վրա, այսպիսի ուղեցույց կա եւ երկրների մեծ մասը այս ուղությամբ հենց շարժվում են, սկզբնական փուլում ստեղծում են այսպիսի ընկերություն, որն էլ մնացած ամբողջ գործընթացը, պրոցեսը շարունակում է։ Նաև հետագայում կադրելի համալրման եւ այլ մեթոդները ուղեցույցին բնորոշ առաջարկով եւ եղանակով իրականացվի, ֆինանսավորումը իրականացվի պետական բյուջեի միջոցներով, այս փակ բաժնետիրական ընկերությունը կլինի մեր նախարարության համակարգման ներքո։ Նպատակը հետևյալն է, որ կադրերի համալրումից, նրանց մասնագիտական կարողությունների եւ այլնի զարգացումից հետո այս կառույցի գործընկերները, կառավարությունը եզրակացություն կտան, թե ինչպես շարժվել առաջ հզորության առումով, մեթոդների առումով, շինարարության սկսման փուլերի դրա կառավարման եւ մնացած առումներով։ Կառավարության որոշումից հետո այս կազմակերպությունը պետք է դառնա այն կառույցը, որը իրականացնի ամբողջ շինարարության պրոցեսը, որպես իրականացնող պատվիրատու և հսկող մարմին, որից հետո էլ հենց այս կազմակերպությունը կհանդիսանա նոր ատոմային էներգիա բլոկի նաև շահագործող։ Այսինքն ամբողջ պրոցեսը, որպիսի և կառավարությանը եզրակացություն ու խորհուրդ տան, կառավարության որոշումից հետո ամբողջ պրոցեսը իրենք իրականացնեն, որոշում այս մասին է, խնդրում եմ հաստատել։